Այս հատորում զետեղված են ֆրանսիացի աշխարհահռչակ արձակագիր Անտուան դե Սենտ-Էգզյուպերի հետևյալ վիպակները բնագրային թարգմանությամբ. «Գիշերային թռիչք», ուր պատկերված են կյանքի և մահվան սահմանեզրին կանգնած մարդու ապրումները, մահաժխտող անխորտակույսը, «Մարդկանց երկիր»։ Ֆրանսիայի ակադեմիան Էգզյուպերի այս ստեղծագործությունն արժանացնում է արձակ երկի համար սահմանված բարձրագույն մրցանակին։ Ռազմական օդաչու ինքնակենսագրական վեպը, որը կայծակնային արագությամբ համաշխարհային հռչակ բերեց հեղինակին, «Նամակ պատանդին», որում զգալի են աքսորի կեղեքող մենությունն ու հայրենիքի ճակատագրի մասին խորհելու ներքին անհրաժեշտությունը, «Փոքրիկ իշխանը», որ սիրում են և մեծերը, և փոքրերը, երկերի հաջորդականությունը ընտրված է ըստ ժամանակագրական կարգի։